Շնորհակալություն, պարոն Վարչապետ, խոնարհում եմ, ես որքեք որ ուշք մայր, բայց հպարտանում եմ ձրանով։ Հանում եմ, այս պետք է հաստահարել։ Խոնարհում եմ, խոնարհում եմ, մենք պետք է հպարտանում, որ ունենք նման մարդ, նման մարդ։ Ամեն անգամ ես հետ շփում ունենալու, գիտենք է 10 տարի կյանքներից ավելյան մար, ես հանգորդ է կորուստ մար, համ բազմազավակ ընտանիքի մար, որ խոնարհում ենք, մենք մեր պարտքեր, պտի լինեք, կարելի բարբարով ասած, թթուն եռացել ես, պտի մեր իմ միակ որդիս երկրորդ տղասը, մի տղաս բանակում, ազատվես, պտի թողնենք մեր զինվորները շնչեն, հա վեցերորդ բալիկսը, որ երրորդ, վեցերորդ, ես շնորհակալություն մեր պարտքը, որ պետք է կատարենք, պետք է դուխով լինենք, ծնողների սիրտը ցավ ապրում, բայց երբեք դեմքի ժպիտը չպետք է պակասեցնենք։ Քո երազանքներ, չէ՞ որ հանդիպել մեր վարչապետի հետ։ Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ, աստված օգնի ձեր ընտանիքը, ձեզ հետ միասին, մենք հպարտենք, որ ունենք նման մարդ ամբողջ Հայաստանի երկրագնդում։ Ах, что здесь,